Կրեմլը համաձայն չէ ՀԱՊԿ-ի վերաբերյալ Հայաստանի վարչապետի գնահատականի հետ, որ կազմակերպությունը վտանգ է ներկայացնում Հայաստանի ինքնիշխանության համար, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ընդհակառակը, այդ կազմակերպությունը պաշտպանում է իր անդամ երկրների ինքնիշխանությունը։ Մենք համբերատար այս դիրքորոշումը կհասցնենք Հայաստանի ղեկավարությանը, ասել է Պեսկովը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը նշել է, որ Ռուսաստանը շարունակում է և կշարունակի շփումները Հայաստանի հետ։ Հայաստանը մեր մերձավոր գործընկերն է, ասել է Դմիտրի Պեսկովը։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի Մանգալիտ Ասմագամբետովն էլ դաշնակիցներ ՀԱՊԿ-ի հասարակական քաղաքական հանդեսին տված հարցազրույցում նշել է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը Հայաստանը դիտարկում է որպես իրավահավասար գործընկեր և պատրաստ է երկխոսության բոլոր հարցերի շուրջ։ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը օտարերկրյա դիվանագետների հետ Լեռնային Ղարաբաղ կատարած այցի ընթացքում այսօր կրկին հայտարարել է, թե խաղաղության պայմանագրի ստորագրման համար Հայաստանի սահմանադրության մեջ հանրաքվեի միջոցով պետք է փոփոխություններ կատարվեն։ Նրա խոսքով, եթե Հայաստանը գնա նման քայլի, բանակցությունները շատ ավելի արագ կընթանան։ Մեր երկրին ներկայացվող տարածքային պահանջները մեզ մտահոգում են, նշել է Հաջիևը։ Ադրբեջանական լրատվամիջոցների հետ զրույցում նա դժգոհել է միջազգային հանրության կողմից Հայաստանին ցուցաբերվող օգնությունից, հայտարարելով, թե Հայաստանի համար նոր Մարշալի պլան է պատրաստվում։ Լիբանանում փեյջերների պայթյունների հետևանքով զոհերի թիվը հասել է 12-ի, այդ թվում 2 երեխա, հայտարարել է Լիբանանի առողջապահության նախարարի պաշտոնակատար Ֆիրաս Աբյադին։ Նա հերքել է տեղեկությունը, թե տուժածների թիվը հասել է 4000-ի։ Նրա խոսքով վնասվածքներով հյուրանոց է տեղափոխվել 2800 մարդ։ Լիբանանի իշխանությունները հարձակումը որակել են ահաբեկչություն։ Լիբանանում 3 զանգվածաբար պայթել են փեյջերներ։ Sky News-ի տվյալով իսրայելական Մոսադը պայթուցիկ նյութեր է տեղադրել թայվանական արտադրության 5000 փեյջերներում, որոնք պատվիրվել են լիբանանյան Հեզբոլա շարժման կողմից։ Իսրայելական կիբերուժերի հաքերային հարձակման արդյունքում փեյջերները գերտակացել են և տեղի ունեցել պայթյուն։ Ալ Ջազիրայի տվյալով փեյջերներում եղել է մոտ 20 գրամ պայթուցիկ նյութ։ Սարքերը Լիբանան են բերվել 5 ամիս առաջ։ Հաղորդվում է, որ պայթյունի հետևանքով սպանվել է Լիբանանի խորհրդարանում Հեզբոլայի անդամ Ալի Ամարի որդին։ Տուժածների թվում է Բեյրութում Իրանի դեսպան Մոջթաբա Ամանին։ Վիրավորվել է նաև Իրանի դեսպանատան 2 աշխատակից։ Հեզբոլայի և Լիբանանի իշխանությունները կատարվածի համար Իսրայելին են մեղադրել։ Իսրայելական կողմը պաշտոնապես չի մեկնաբանել հարցակումը։ Եվրախորհրդանի անդամները կոչ են արել ֆինանսական օգնություն տրամադրել կենտրոնական Եվրոպայում ջրհեղեղի հետևանքների վերացման համար։ Կենտրոնական Եվրոպային պատուհասած սարսափելի ջրհեղեղները ավերածությունների պատճառ են դարձել Ռումինիայից մինչև Լեհաստան, երկրներին պատճառելով միլիարդավոր դոլարների վնաս։ Վերջին մի քանի օրվա ընթացքում Լեհաստանում, Չեխիայում, Ավստրիայում ու Ռումինիայում բնական աղետի զոհ է դարձել ավելի քան 20 մարդ։ Բորիս Փոթորիկը մոտենում է Իտալիային, երկրի մեծ մասում նախազգուշացրել են տեղատարապ անձրևների և ջրհեղեղների վտանգի մասին։ Հունգարիան նույնպես պատրաստվել է Փոթորիկի հնարավոր հարվածին։ Օթերևութաբանները հայտնում են, որ սեպտեմբերին կենտրոնական և արևելյան Եվրոպայում ռեկորդային տեղումների քանակը գլխավորապես պայմանավորված է կլիմայի փոփոխության գործոնով։ Մերի Ներսիսյան, Լուրեր։